Հաճախ եմ լսում իմ արտասահմանցի ընկերներից զարմանքը, որ հայերը կարողացել են փլուզել Խորհրդային Միությունը Ղարաբաղյան շարժումով, հայերը կարողացել են առաջինը Խորհրդային Միությունում դուրս գալ նման հսկայական մարդաշատ բողոքի ակցիայի ցեղասպանության ճանաչման պահանջով, իսկ այսօր հայերը փաստորեն զիջում են սեփական իշխանություններին, որոնք անհեթեթ հայտարարություններ են անում, կատարելով Բաքվի եւ Անկարայի պահանջները։ Ընդ որում սահմանադրության փոփոխության պահանջը, որն այսօր ամեն օր գրեթե հնչում է Բաքվից, նաև Անկարայի պահանջն է։ Անկարան պարզապես այս մասին հրապարակավ գոնե չի խոսում։ Սահմանադրությունում կա հղում հռչակագրին, ասում են Բաքվում, որտեղ խոսվում է Արցախի մասին, այո, բայց այդ հռչակագրում կա նաև դրույթ, որտեղ խոսվում է հայոց ցեղասպանության մասին։ Մեջբերում անկախության հռչակագրից. Հայաստանի Հանրապետությունը աջակցում է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, որը տեղի է ունեցել Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում 1915 թվականին։ Մեջբերման ավարտ։